Երևանի քաղաքապետարանի կողմից քաղաքացուն ծանուցվել է այն մասին, որ ինքը կատել է խախտում, կանկայանելով կարմիր գծերի այդ տարածքում և չի վճարել սահմանված տեղական տուրքը։ Սակայն որևէ վերաբերելի ապացույց կարևոր քաղաքապետարանը չի ներկայացրել, ընդամենը ներկայացրել է ստատիստիկ երկու լուսանկարներ, որոնք ընդամենը փաստում են, որ տվյալ մեքենան գտնվել է այդ ինչ վայրերում, բայց դա չեմ կարող ասել, որ դա կարող է հիմք հանդիսանալ, հա։ Եվ այս պարագայում վստահորդիս կողմից ներկայացվել է, վստահորդը զիմել է ինձ, որպեսի համապատասխան առաքություն կազմվի, ներկայացվի քաղաքապետարան հիմնավորումներով։ Իմ կողմից կազմվել է համապատասխան առաքությունը համապատասխան հիմնավորումներով, սակայն քաղաքապետարանը ինչ-ինչ պատճառներով որոշել է, որ նշված հիմնավորումները բավարար չեն, և արձանագրության հիման վրա կազմվել է որոշում և վարչական տույժի ենթարկվել իմ վստահորդը։ Այս պարագայում, քանի որ այլ ելք չէր մնում, քան դիմել դատարան, իմ կողմից ներկայացվել է հայցադիմում, կկազմվել է հայցադիմում, սակայն իմ վստահորդն է դիմել դատարան կոնկրետ այս պարագայում, բայց քանի որ առարկությունները եւ հայցադիմումը կազմվել է իմ կողմից, ինչպես նաեւ տրամադրվել է տեղեկատվություն իմ վստահորդին, այդ իսկ հիմքերով մենք հետագայում ներկայացրել ենք դատական ծախս որպես դա փաստաբանի խելամիտ վարձատրություն նկատի ունեմ։ Եվ այս գործով, երբ որ մուտքագրվել է հայցադիմումը դատարան, քաղաքապետարանը չգիտես ինչի որոշել է, որ իր կայացրած արձանագրությունը և որոշումը բավարար հիմնավորումներ չեն ունեցել, և այդ հիմքով իր իսկ կայացրած որոշումը կարճել է։ Այս պարագայում անհասկանալի նախառաջին հանգամանք, ինչու քաղաքապետարանը իր որոշում, իր արձանագրությունը նախ չի վերանայել, հիմնավորելով ինչ-ինչ հանգամանքներով, եթե ապացույցները բավարար չէին, նա կարող էր հենց ի սկզբանե որոշում չկայացնել, և ինչ է նշանակում, եթե որոշումը ճիշտ է կայացվել, ինչ է նշանակում դատարան դիմելուց հետո նա միանշանակ կայացում է մեկ այլ որոշում, որով կարճում է իր իսկ կայացած որոշումը այն հիմնավորմամբ, որ փաստաթղթերի ուսումնասիրությունից պարզվել է, որ բավարար հիմնավորումներ չկային որոշում կայացնելու համար։ Այսինքն քաղաքացին այս պարագայում կրում է մի կատարում է մի շարք գործողություններ, հա, կրում է նաև ծախսեր, հանդինես փաստաբանի վարչատրության ծախսը, և տվյալ դեպքում վարչական մարմինը, քաղաքապետարանը երևի մտադրություն ունի, որ անպատիժ է մնալու, հա, այսինքն ոչ մի իրան գումարային, ոչ մի վնաս իրան չի կրելու ինքը, այդ իսկ հիմքով դիմում է դատարան, հետո մտածում, եթե կլինի, կլինի, կմուծեն, կմուծեն, չեն մուծի, կկարճեմ գործը, կգնա, այսպես, առանց որևէ հիմնավորման։ Դա, ասենք, վարչական մարմինի կողմից դրսևորած անգործություն եմ ես դա համարում, քանի որ դա ռեալ չէ, դա վարչական մարմնի կողմից ճիշտ դրսևորում չեն նախ առաջի հերթին, եթե քաղաքացին սխալ է կատարել, տվյալ դեպքում վարորդը, եթե սխալ կայանում է կատարել, ես համաձայն եմ, նա պետք է տուգանվի, բայց եթե համապատասխան հիմքեր չկան վարորդին տուգանելու համար, իմաստը չեմ տեսնում նրան ավելորդ քաշքշուկների մեջ գցելու, հա, տվյալ դեպքում իմ վստահորդը դիմել է ինձ, այն որ համբերության բաժակը մարդումոտ լցվելու պարագայում է դա կատարվում, այսինքն նա պատրաստ է վճարել փաստաբանին որոշակի գումար ծառայությունների համար, բայց չվճարել այդ 5000 դրամը, որի համար ինքը տուգանվել է, դա ասենք թե չեմ կարող մեկնաբանել ինչ հոգեբանություն կոնկրետ տվյալ վարչական մարմնի կողմից, ինչ հոգեբանություն է դրսևորվում։ Ամեն դեպքում, քանի որ գործը կարճվել է, ես ունի գործով, որը ես ձեզ ներկայացրեցի, մենք դիմել ենք առաջիածանի դատարան փաստաբանի խելամիտ վարձատրության գումարի հետ կապված, և բնականաբար դա նույնպես բավարարվել է, և այս պարագայում համայնքի կողմից պետք է վստահորդից վճարվի 30000 ՀՀ դրամ, որպես փաստաբանի խելամիտ վարձատրության գումար։